Գնա քո ասպետների մոտ, սպասում են քեզ, շարք առ շարք, ու ընտեղիս ձեն են տալիս։ Իրուր խետ! Իրուր խետ! Իրուր խետ! Իրուր խետ! Իրուր խետ! Իրուր խետ! Հայրենիքը վերադարձնել թե իրեն և տվել բոլոր այս հազարավոր նահատակ եղբայրներին, առաջին հերթին այդպես։ Եվ ինչ էր իր սիրելի հրաժեշտի բառը բոլորիս, ինչ էր ասեմ խորհրդանշական։ Իրուր հետ ասում էր, միասին, անբաժան։ Yes.